Ձեզ, եկել եք խորոված փաթթին մասնակցելու։ Այո։ Գոհ եք, որ նման մասշտաբներ են կազմել։ Շատ, շատ գոհ ենք մեր վարչապետի աշխատանքից կարճ։ Սիրում եմ ձեզ։ Քաղաքացու օրը հենց խորոված ուտել խմելով անցնել։ Հա, ինչու ոչ։ Ինչու բայց։ Դե մենք մի քիչ էլ մեզ լավ զգանք։ Մենք մեզ թույլ տանք բաներ, որով որոշ ժամանակ առաջ չեն կարողացել թույլ տալ։ Եկել է պահը քաղաքացին, որ իրան իրոք լավ զգա, եւ մենք գոհ ենք։ Հիմա ձեզ լավ եք զգում։ Շատ։ Հեղափոխության խոստումները կատարվել են, ըստ էության։ 100-ից 100։ Օրինակ, ի՞նչն է կատարվել։ Ամեն ինչ, աշխատավարձերի բարձրացում, թոշակների բարձրացում, ոստիկանության իդեալական աշխատանք, կրթահամալիրների շտկում։ Գծերը հեռացվել են, արագաչափերը։ Դե գիտեք, կան հարցեր, որ Ինքն էր ասում, չէ, գալու են բոլորը հեռացնել։ Ինքը իր խոստումներից հավատացեք 90%-ը կատարել է, ես ձեզ այսպես պատասխանեմ։ 10%-ն է կապրենք, կտեսնենք, սիրում եմ ձեզ, պարոն վարչապետ։ 6000 6։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներեք, կասեք ինչ արժի խորովածը։ 6000։ Մեկ բաժին։ Այո։ Իսկ շատ են օգտվում մարդիկ։ Այո։ Բոլոր տաղավարներում են իր արժեքը։ Չեմ կարող ասել, չեմ հետաքրքրվել։ Ինձ մնացածը չի հետաքրքրում, անկեղծ ասած։ Իսկ դուք կողմ եք, որ նման ֆորմատներով է անցկացվում քաղաքացու օրը։ Հա, Եթե չաշխատեիք կմասնակցեիք։ իհարկե։ Իսկ երեկոյան համերգին մասնակցելու եք։ Այո։ Կներեք, բայց զբաղված եմ։ Ինչ արժե խորովածը։